ՀԿՊ-ը համագումարից հետո ես չեմ կարծում, որ մեր քաղաքական կյանքը էապես փոխվելու է, որովհետև գիտեք, ընդհանուր առմամբ իշխող կուսակցության համագումարները ունեն որոշակի ֆորմատներ, որոշակի ստանդարտներ եւ քաղաքական շրջանակները, վերլուծական շրջանակները, հասարակության ակտիվ մասը միշտ ինչ որ ակնկալիքներ ունի այդ համագումարներից։ Սովորաբար գիտեք ինչ ֆորմատով է լինում ելույթներ եւ այլ այդ կազմակերպչական հարցեր, ամեն ինչ լինում է, բայց այնուամենայնիվ լինում են նաեւ բանաձևեր, հայտարարություններ ամենակարևոր խնդիրների շուրջ, որովհետեւ դրանում է արտացոլվում կոնկրետ իշխող կուսակցության քաղաքական մոտեցումները, որպես քաղաքական թիմի մոտեցումներ։ Այս համագումարը այս առումով տարբերվում էր նախորդ իշխանությունների իշխող կուսակցությունների համագումարներից, հենց դրանով, որ ինչպես մենք տեսանք, որևէ բանաձևեր, ուղերձներ, հա, հայտարարություններ, ներքին քաղաքականությանը վերաբերող, արտաքին քաղաքականությանը կամ սոցիալ-տնտեսական քաղաքականության վերաբերող չեղավ եւ ամեն ինչ փաստացի սահմանափակվեց քաղաքական լավադրիչը 1-2 ելույթով, որովհետեւ մնացած ելույթները ըստ էության դանդ ավելի լոկալ հարցերի են վերաբերվում։ Ես նկատի ունեմ երևի թե առաջի հերթին բնականաբար այդ ամեն ինչ այդ քաղաքական այդ կոնտենտը կոնսոլիդացված ներկայացվեց Նիկոլ Փաշինյանի ելույթում, ինչ որտեղ Արարատ Միրզոյանի ելույթում կային որոշակի մեսիջներ եւ եթե կարելի է մեսիջ համարել նաեւ Սասուն Միքայելյանի որպես նախկին վարչության պետի, վարչության ղեկավարի կուսակցության ելույթում հնչած որոշակի մեսիջները որպես քաղաքական ուղերձներ, ապա երևի թե այդտեղ հիմնականում, հա։ Հիմա ընդհանուր առմամբ չէի ասի, որ Նիկոլ Փաշինյանի ելույթում շատ մեծ նորություններ կային, դրանք հիմնակ մեծ նորություններ կային, որովհետեւ շատ մտքեր իրենք հնչել էին նաև մինչ այդ տարբեր եւ պաշտոնական ելույթներում, կառավարության ամբիոնից կամ ազգային ժողովի ամբիոնից, լայվերով եւ այլն, մի խոսքով գիտեք, բավականին ակտիվ է այդ առումով գործող վարչապետը։ Վարչապետը, ես կարծում եմ, եթե հիմա վերանանք այսպես այդ Իզմերի թեմայից, որ Իզմերին նախապատվություն չի տրվում եւ այլ, ներքաղաքական առումով իմ կարծիքով շատ կարեւոր սենց մեսիջ կար, որի վրա շատ մեծ ուշադրություն մինչ այժմ էլ չի դարձվում, երբ հայտարարվեց, որ պետք է իշխող կուսակցությունը ի վերջո հասկանա, ինչ դիրքորոշում է ընդունելու այն քաղաքական ուժերի նկատմամբ, որոնք նախկինում եղել են ընդդիմություն Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի ժամանակ, եւ բայց հիմա ոչ իշխանություն են, ոչ ընդդիմություն են, եւ պետք է հասկանալ, ինչպես է իրենց պետք վերաբերվել, ինչ ֆորմատով է պետք համագործակցել կամ չհամագործակցել։ Ես կարծում եմ, սա վերաբերում է իհարկե նախկին ընդդիմադիր բոլոր կուսակցություններին։ Իմ մոտ այնպիսի ամենայն դեպս տպավորություն է, որ քաղաքական այսօրվա իշխող ուժի լիդերը հարց է դնում, եկեք ի վերջո կողնորոշվենք, թե կարողանում ենք միայն մեր ռեսուրսներով ռեկավարել երկիրը, թե արդեն պետք են նաև այլ պոտենցիալ դաշնակից կուսակցությունների ռեսուրսները պաշտոնական մակարդակով, հա, ներգրավել, որովհետև մենք տեսնում ենք, որ այսօր էլ, չէ, ես ասում ձեզ, որ երկրում 7-8 կարևոր պոստեր կան, քաղաքական պաշտոններ կան, որոնք օրինակ նախկին ՀՇ-ի կամ ՀԱԿ-ի ներկայացուցիչները կամ այդ շրջանակներին մերց մարդիկ են այսօր զբաղեցնում։ Կարծում եմ, այս մեսիջեր Նիկոլ Փաշինյանի կողմից, որ պետք է ի վերջո ֆորմալիզացնել բոլոր հարաբերությունները նման ուժերի հետ, ոչ միայն երևի ՀԱԿ-ի, թեպետ ոնե իմ տպավորությամբ ավելի շատ հիմա դրան էր վերաբերում, ոչ միայն ՀԱԿ-ի, այլ նաև այն քաղաքական ուժերի հետ, որոնք ավանդաբար այն ժամանակ համարվում էին ընդդիմադիր Քոչարյանի իշխանությանը, Սերժ Սարգսյանի իշխանությանը վերջին 20 տարվա ընթացքում, եւ դա չէր սխալում, հենց այդպեսի ժամկետ էլ նշվեց վերջին 20 տարվա ընթացքում։ Ես կարծում եմ, այս ուղղությամբ ինչ որ զարգացումներ այնուամենայնիվ կգնան, որովհետև նման խնդիր այդ համագումարի առջև դրվեց, եւ
Որպեսզի շատ չերկարացնեմ, որովհետև մենք պայմանավորվել ենք հարց պատասխանի ավելի շատ ռեժիմով, եթե կլինի հարցեր այդ համագումարից էլի կխոսենք, ես կարծում եմ նաև ամենակարևոր մեսիջներից մեկը նաև հենց բուն ընտրություններն էին, բուն ընտրության արդյունքներն էին, որովհետև դա ցույց տվեց, որ այդ քաղաքական ուժը, որը որ հիմա արդեն իշխող ուժ է, որոշակի տրանսֆորմացիաներ են կատարվում այդ ազգացության, հա, խմբերի միջև, որոշ ասենք թե մարդիկ եւ իրեն շրջապատը, որ այդ ապարատային պայքարում, արդեն ապարատային այդ պայքարում իշխող կուսակցության մեջ եւ ընդհանրապես կարծում եմ նաեւ իշխանության մեջ փոքրինչ առաջ են գնում կամ հետ են գնում, մենք դա տեսնում ենք, հիմա շատ է խոսվում, ասենք Սասուն Միքայելյանը չանցավ, դա ինչ է նշանակում, չգիտեմ, ինչ որ բարձր պաշտոնյաներ ռեյտինգով 16-17 ռեյտինգներ են հավաքում, իսկ շատ ավելի այլ, շատ ավելի անհայտ կամ շատ ավելի թույլ ֆիգուրներ գոնե մեր պատկերացման բավականին բարձր տեղեր են գրավում, դա նշանակում է, որ կուսակցությունում սկսել է արդեն ոչ քողարկված նույնիսկ, ասեմ ձեզ, պայքար հենց իշխանության մեջ դիրքեր վերցնելու համար, կամ պահպանելու, կամ առաջ գնալու, սա դրա փաստն է, օրինակ նույն Սասուն Միքայելյանի չհայտնվելը եւ նույն այդ Ռոմանոս Պետրոսյանի հայտնվելը բավականին բարձր ռեյտինգով այդ ցուցակում, ցույց է տալիս, որ ավելի շուտ այնտեղ ընդդեմ քվեարկություն է գնացել նույն Սասուն Միքայելյանին, որը երևի թե պայմանավորված է, որպես կատալիզատոր հանդես են եկել, հանդես է եկել Աբովյանի ընտրությունները, որտեղ չեն է թաքցնում, չէ՞, որ Սասուն Միքայելյանը կարծես թե չէր աջակցում իշխանության կողմից աջակցող տեխնացուին, Նիկոլ Փաշինյանի կողմից աջակցող տեխնացուին, եւ ես կարծում եմ, սա դրա կոնկրետ արտացոլումներ արդյունքի տեսքով, այսինքն ստեղ եղել է իմ կարծիքով ընդդեմ քվեարկություն, օրինակ տվյալ պարագայում, եւ նման ասենց շատ բաներ կային այնտեղ, լոկալ կամ ավելի խոշոր տրանսֆորմացիաների բաներ, պատկերներ այս առումով, սա էր հետաքրքիր, դե ընդհանուր առմամբ կարծում եմ նաեւ բավականին յուրահատուկ մեսիջեր այդ, որ մենք ժողովրդավարության վերջին կամ վերջին բաստիոնն ենք աշխարհում, սա էլ է յուրահատուկ մեսիջ, պարզ չի ում, որովհետև այնուամենայնիվ ժողովրդավարություն կոչեցյալը շատ դժվար է հիմա վաճառել, այս մեկ տարվա ընթացքում չեղավ վաճառել ամենայն դեպս, որքանով մենք տեսնում ենք այս տեսակետից, բայց այնուամենայնիվ իշխանությունը գոնե կարևոր պաշտոնյայի միջոցով, երկրում ամենաառանցքային պաշտոնյաների միջոցով էլի հերթական մեսիջն է ուղարկում, որ մենք ժողովրդավարություն ունենք, որը որ պետք է գնահատվի եւ որը որ այսպես ասենք, պետք է փոխհատուցումներ ստանա։ Նշեցիք ՀԱԿ-ի դերի ոնց որ բարձրացման մասին, խոսում են նաև, որ իդեմս նաև այդ ներկայացուցիչների եւ Նիկոլ Փաշինյանի գուցե եւ Լևոն Տեր-Պետրոսյանի գիծը տարվի նաև Արցախյան կարգավորման շուրջ։ Իհարկե, ի սկզբանե էլ կան կասկածներ, որ այսպես որոշակի կապեր կան, քաղաքական կապեր, հա, կան այսօրվա իշխող ուժի եւ Տեր-Պետրոսյանական թիմի միջեւ։ Ես կարծում եմ, ականհայտ է, որ որոշակի կապեր կան, այսօր նորից եմ ասում, կան 7-8 առանցքային պաշտոններ եւ ուժային բլոկերում, չէ՞, եւ ուժային բլոկերում եւ քարոշչական ասպարեզում, ասենք, հանրային հերոստատեսությունում, որոնք զբաղեցնում են մարդիկ, որոնք ուղղակիորեն ասոցիացվում են այդ քաղաքական թևի հետ։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ բավականին լուրջ տեղ տալը Լևոն Տեր-Պետրոսյանական թիմի ներկայացուցիչների ցույց է տալիս, որ համենայն դեպս այդ թևը Նիկոլ Փաշինյանի կողմից չի դիտարկվում որպես անընդունելի թև, առնվազն այսպես ասեմ, անընդունելի թև, եւ նորից եմ ասում, իմ գոնե տպավորությամբ այդ ակնարկը, այդ հանձնարարականը, որ տրվեց համագումարի ժամանակ,
կուսակցությունների հետ կապված, ավելի շուտ կապված, իմ մոտ տպավորությունը այնպես էր, որ եկեք ի վերջո կողնորոշվենք, թե որքանով ենք բացվում, որքանով ենք բացվում մեր հարաբերություններում, թե ՀԱԿ-ի հետ, թե այլ ավանդական ընդդիմադիրների հետ, թե պետ էլ մի քիչ բարդանում հասկանալ, որոնք էին դրանք, որովհետև շատերը գրեթե կենդանության նշան չեն ցույց տալիս, որոնք ժամանակին բավականին ակտիվ էին ընդդիմադիր դաշտում։ Այս տեսակետից տեսեք, ինչ վերաբերում է Արցախի հարցի շուրջ, ապա առայժմ գոնե այս պահի դրությամբ որևէ լուրջ նշաններ, որ հենց այդ կուրսն է վերցվելու, առայժմ չկա, որ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի այդ պատերազմ թե խաղաղություն այդ վերլուծականի այդ հոդվածի վրա հիմնված կոնցեպտը նորից գործի է դրվելու։ Լևոն Տեր-Պետրոսյանի կոնցեպտը, որքանով ես հասկացա 17 թվականի ընտրությունների այդ հիմնական գծից կուսակցության, ՀԱԿ-ի առանձնապես փոփոխության չի ենթարկվել, չկա որևէ այդպես հստակ նշույլներ առայժմ, բայց չկա ընդհանրապես դեռևս շատ հստակ պատկերացումներ բնականաբար կոնցեպտի մասին, առասարակ չկա, որպեսզի մենք կարողանանք ասենք պաշտոնապես սա է, որովհետև պաշտոնապես ընդամենը կա երկու կետ, հա, որ Արցախը պետք է վերադարձվի բանակցային սեղանի շուրջ, և հստակություններ պետք է մտցվեն Մինսկի խմբի մադրիդյան սկզբունքի այդ բաների կետերի շուրջ, առայժմ դա է ընդամենը ասվել, և որևէ մեսիջ, որ մենք գնում ենք Տեր-Պետրոսյանական սխեմայով, առայժմ չկա, և դրա համար ես հիմա գնահատական այդպես չեմ կարող տալ, որ հենց չեմ ուզում կրահել, այսպես ասեմ, որովհետև պրոցես է գնում, ամենայն դեպս այս պահի դրությամբ այսպիսին է իրավիճակը։ Ինչ վերաբերում է, բայց ամեն դեպքում իհարկե մտահոգվելու ինչ-որ տեղ տեղի տալիս է, որ իսկապես նաև արտաքին քաղաքական շրջապատում հայտնվում են մարդիկ, որոնք կապված են եղել այդ թևի հետ ինչ-որ տեղ, իր մերձավոր շրջապատում, հա, այդ պաշտոնատար մամուլով խոսնակ եւ այլը, այդ մարդիկ են, որոնք կարող է ինչ-որ նաև բացի իրենց պաշտոնական պարտականություններից, գուցե այլ ֆունկցիաներ են կատարում, օրինակ խորհրդականների այլ հարցերում էլ կամ ուժ են հանդիսանում, չգիտեմ։